Հայաստանի տնտեսության երկու խոշոր ընկերություններ միավորում են իրենց ջանքերը վաղվա Երևանը ստեղծելու համար։ Ռենշին ընկերությունը և Ամերիա բանկը համապարփակ համագործակցության պայմանագիր կնքեցին Skyline նախագիծն ավելի մոտ դարձնելով Հայաստանի երկնաքերերով առաջին թաղամասի ապագա բնակիչներին։ Компания Реншин вместе с нашими коллегами и надежным партнером банком Америя реализует масштабный проект Skyline, который станет символом современного города Еревана. Мы очень рады, что банк Америя вместе с нами придерживается тех же ценностей, что и мы в деле. Это прозрачность, устремленность в будущее и надежность. Վստահության վրա հիմնված այս համագործակցությունը լայն հնարավորություններ է բացում քաղաք քաղաքում կոնցեպտով կառուցվող նորարարական թաղամասում բնակության և ներդրումային նպատակով անշարժ գույք ձեռք բերել ցանկացողների համար։ Ամերիաբանկը և Ռենշինը միավորել են իրենց ուժերը, առաջարկելով բացառիկ հնարավորություն նրանց համար, ովքեր ցանկանում են գույք ձեռք բերել քաղաքի ամենագեղեցիկ և ժամանակակից թաղամասերից մեկում՝ Skyline-ում։ Մասնավորապես մշակվել է հիպոթեկային վարկավորման հատուկ մեխանիզմ, որով գնորդները հնարավորություն ունեն պարզեցված ընթացակարգով և բավականին սեղմ ժամկետներում հաստատել իրենց հիպոթեկային վարկը, ինչպես նաև նշեմ, որ վարկի տրամադրման սպասարկման որևիցե միջնորդավճար չի գանձվելու։ Հիպոթեկային վարկավորման պայմանները նույնպես մրցակցային են, մասնավորապես կանխավճարը սկսած 10%-ից, դրամային վարկերի դեպքում տոկոսադրույքը սկսած 12,9%-ից, դոլարային վարկերի դեպքում տոկոսադրույքը սկսած 10,5%-ից, իսկ եվրոյի վարկերի դեպքում տոկոսադրույքը սկսած 8,5%-ից։ Նշեմ նաև, որ վարկի վաղաժամկետ մարման դեպքում որևիցե տուգանք նույնպես չի գանձվելու։ Վարկային այս հրապուրիչ պայմանները հասանելի են ինչպես Հայաստանի Հանրապետության ռեզիդենտների, այնպես էլ արտասահմանում բնակվողների համար։ Դառնալով Skyline-ի բնակիչ, նրանք ուղեգիր են ստանում դեպի ժամանակակից մարդու ապագա։ Ռենշինում մենք հավատում ենք, որ հաջողության բանալին ոչ միայն մեծ նախագծերն են, այլ նաև ճիշտ համագործակցությունները, և այս համագործակցությունը Ամերիայի հետ հենց այդ վստահության ապացույցն է։ Այս համագործակցությունը վստահության և երկարաժամկետ տնտեսական առաջընթացին միտված լինելու մասին է։ Ռենշինի և Ամերիա բանկի համագործակցությունը կառուցապատման և ֆինանսական ոլորտների կարողությունների և փորձի միավորմամբ արդյունավետ գործընկերության օրինակելի նախադեպ է, որը կարող է նոր խթան հանդիսանալ երկրի տնտեսական աճի, անշարժ գույքի շուկայի զարգացման և ներդրումային միջավայրի բարելավման համար, ամրապնդելով վստահություն Հայաստանի տնտեսության նկատմամբ ինչպես ներքին, այնպես էլ միջազգային ներդրողների շրջանում։ Երկրի առաջատար երկու ընկերություններ՝ կառուցապատման ոլորտում Ռենշին ընկերությունը և ֆինանսական ոլորտում Ամերիաբանկը, միավորել են իրենց ջանքերը և այսօր ստորագրել համապարփակ համագործակցության համաձայնագիր, որի շրջանակներում Երևանում իրականացվելու է աննախադեպ լայնամասշտաբ քաղաքաշինական նախագիծ, որը կոչվելու է Skyline, և այդ նախագծի շրջանակներում 5 35 հարկանոց երկնաքերերով նոր թաղամաս է կառուցվելու։ Skyline-ում կառուցվող 35 հարկանի 5 շենքերի բարձր սեյսմակայունություն ապահովող կոնստրուկցիան և ինժեներիան նախագծել է ոլորտի համաշխարհային առաջատար, ամբողջ աշխարհում ինժեներական բարդ կառույցների նախագծման մեծ փորձ ունեցող անգլիական Arup ընկերությունը։ Իսկ Skyline-ի նախագծային աշխատանքներն իրականացնում է քաղաք քաղաքում կոնցեպտով թաղամասերի նախագծման համաշխարհային առաջատար նյու-յորքյան LaGuardia Low ճարտարապետական բյուրոն։